Դատապարտված ու կալանավորված անձինք հունիսի 7-ի համապետական ընտրություններին չեն այցելի ընտրատեղամասեր։ Ընտրական գործընթացը կազմակերպվելու է անմիջապես քրեակատարողական հիմնարկներում։ Հայաստանի բոլոր ինը քրեակատարողական հիմնարկներում ընտրելու իրավունք ունեցող անձինք քվեարկության օրը խցից կամ կացարանից կտեղափոխվեն հատուկ նախատեսված հատվածներ, որտեղ էլ կկատարեն իրենց ընտրությունը։ Քրեակատարողական հիմնարկներում ընտրողների գրանցումն իրականացվում է առանց տեխնիկական սարքավորումների, անձնագրի սկանավորման և մատնահետքի նույնականացման ընթացակարգերի։ Քվեարկության մեկնարկի ժամը որոշում են տեղամասային ընտրական հանձնաժողովները, սակայն այն բոլոր դեպքերում պետք է ավարտվի երեկոյան ժամը 20:00-ին։ Միևնույն ժամանակ ոչ բոլոր ազատազրկված անձինք իրավունք ունեն ընտրելու։ Ընտրական օրենսգրքով այդ իրավունքը սահմանափակված է ծանր և առանձնապես ծանր հանցագործությունների համար դատապարտված, ինչպես նաև անգործունակ ճանաչված անձանց համար։ Անկախ նրանից՝ քաղաքացին գտնվում է ազատության մեջ, թե ազատազրկման վայրում, ընտրական իրավունքի հիմնարար սկզբունքները մնում են նույնը՝ քվեարկությունը պետք է լինի ազատ, հավասար և գաղտնի, իսկ պետությունը պարտավոր է ապահովել այդ իրավունքի իրականացումը բոլոր ընտրողների համար։ Աստղիկ Խաչատրյան, այսօր։